Հասանելի տարբերակով ներդրեք ձեր դրամական միջոցներն Անելիք բանկում և ստացեք տարեկան մինչև 12.5% տոկոսադրույքով կայուն եկամուտ։ Ինչպես նաև ներդրված գրեթե ամբողջ գումարի չափով ստացեք վարկային գից, ընդամենը սկսած 2.8% ավել տոկոսադրույքով։ Հայաստանյան X-Factor. Նախորդ չափատ թիմերը ներկայացան 21-րդ դարի հիթերով։ Հեռուստադիտողի որոշմամբ վտանգավոր գոտում հետևեցին Կարինե Խաչատրյանը Անդրեի թիմից և Ասիա Բողոսյանը, Գյուրջինյանի միակ մասնակիցը։ Ես իմ ձայնը տալիս եմ Տիկինասային։ Կարան իսկապես շատ լավ ելույթ ունեցավ, ես իմ ձայնը իհարկե տալիս եմ նրան։ Պետք է ցավոք տամ Տիկինասյանին։ Ես ցանկանում եմ, որ սա լինի հեռուստադիտողի քվեարկության արդյունքը։ Նախագիծը լքում է Կարինե Խաչատրյանը։ Այս շաբաթ X-Factor-ում նոր խնդիր, հնչելու են ռետրո հիթեր։ Փորձեր, փորձեր, եւս մեկ անգամ փորձեր։ Անհրաժեշտ է ժամանակը խելացի օգտագործել։ Նույնիսկ ինչի երկու ձայները չեք երգում։ Շատ մի մարեցրա հակառակը վարի կամտեց թերությունները ոչնչով չես կողակի մրցութային 7-րդ մեկ 3 2 1 գնացի Հայաստանյան X-Factor, դիմավորեք, հաղորդավար Արամ Մ.Պետրի։ Տաղանդավոր մարդուն անհրաժեշտ է օգնել, անտաղանդ մարդը ինքն իրեն կգտնի։ Ողջույն, դուք դիտում եք X-Factor հեռուստաշոու 7-րդ գալահամեր։ 7-րդ գալահամեր 7 մասնակից, սակայն շատ շուտով նրանցից ևս մեկը կլքի նախագիծը և նրանք կմնան 6-ով։ Ով է այդ մասնակիցը, մենք կիմանանք շատ շուտով, բայց մինչ այդ եկեք բեմ հրավիրենք մեր լեգենդար ժյուրին։ Գնացինք։ Նաիրա Գյուրջինյան, Գարիկ Պապոյան, Գիսանե Պալյան, Անդրե։ Ահա մեր հերոսները, որոնք կփրկեն աշխարհը։ Գարիկ Պապոյան, Նաիրա Գյուրջինյան, Գիսանե Պալյան և Անդրե։ Խնդրեմ, սերի ժյուրի, դուք կարող եք զբաղացնել ձեր պատվավոր տեղերը։ Դե ինչ ժյուրին զբաղեցրեց իր տեղը, շատ շուտով մենք կիմանանք, թե ով է լքելու նախագիծը, բայց մինչ այդ անակնկալ ձեզ համար X-Factor առաջին հեռուստաշոուի ֆինալիստ Սրբուհի Սարգսյանն է ձեզ համար երգելու հենց այս պահին։
Հին բարի ժամանակները, երբ որ Սրբուհին դեռ Գարիկի խմբում էր, հիմա Գարիկը մեկ ասենց հայրական աչքերով էր նայում ամբողջ ընթացքում, ես միանշանակ վստահ եմ, որ ուզում են կարծիքներ արտահայտեմ, բայց քանի որ դու արդեն մասնակից չես, այլ ֆինալիստ ես X Factor-ի, այս ծափահարություններն են, կոնե։ Շնորհակալություն քեզ։ X Factor Հեռուստաշոու ունեք դուք դիտում, շատ շուտով մենք կիմանանք այն մասնակցի անունը, ով կլքի նախագիծը, բայց մինչ այդ եկեք զրուցենք ժյուրիի հետ և իմանանք, թե ով է վատնել ֆինալում լինելու իր հնարավորությունը։ Սկսենք Նաիրա Գյուրջինյանից, խնդրեմ։ Իմ կարծիքով, որ յուրաքանչյուրը կարող է լինել հիմա լքի նախագիծը, ցավոք, իմ համար շատ ցավոք։ Ես ուզում եմ ասեմ, որ համերգը շատ լավն էր ու ուզում եմ նշեմ իմ համար լավագույն լավ համարները, դա Մարիանան էր ու Գևորգը։ Այդքան։ Շատ շնորհակալություն, եւ ամենակարևորը, եւ եթե հարցի բուն իմաստը, ըստ ձեզ ով էր ամենաթույլ մասնակիցը։ Ես ասեցի, պատասխանեցի, ասեցի, համերգը շատ լավն էր, թույլ մասնակից չկար, կարամ նշեմ երկու լավ կատարումը։ Օքեյ, հասկացա։ Իմ համար։ Շատ շնորհակալություն, Գարիկ։ Թույլ մասնակցությանը խնդրում եմ, եթե։ Ըստ իս թույլ ելույթեր շատ իմ կողմից հարգացված Տիկինասիա ելույթ։ Շատ լավ, շնորհակալություն։ Իսանը։ Ես ուզում եմ երկու համար առանձնացնել, ամենաուժեղը ըստ իս և ամենաթույլը։ Ամենաուժեղը Արմեն Եդիգարյանի համարը և իմ կարծիքով ամենաթույլը, ցավոք,
Ոչ թե թույլը, այլ չստացվածը տիկին Ասիայի համար։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվ վերջին կարծիքը Անդրեն։ Ես որպես ուժեղագույն, այսինքն համար կնշեմ Կարինա Խաչատրյանի համարը, որ դուրս եկավ անցած համերգին, որտեղ ինձ համար այդ համերգի ամենայարկի համարը դրանն էր։ Իսկ ամենաթույլ արդեն բոլորը տիկին Ասիայի անունը տվեցին, ես կուզենայի երկրորդ անունն էլ տայի, դա ինձ համար, երբ որ նշեցի ինտոնացիոն խնդիրներ, դա ինտերնեշնալ խումբն էր։ Ինտերնեշնալ, շնորհակալություն։ Սա ժյուրիի կարծիքն է, սիրելի հեռուստադիտող, ժամանակն է, որպեսզի բեմ հրավիրենք մեր մասնակիցներին։ Դե ինչ ողջունեք ձեր թիմերին, խմբեր։ Հաջորդ խումբը, աղջիկներ։ Հաջորդ խումբը տղաներ։ Եվ վերջին խումբը 25-ից բարձր տարիքային խումբ։ Եվա, թողնի խնդրեմ դիմասեք։ Ողջույն սիրելի մասնակիցներ, արդեն որոշ անգամն է դուք համերգից առաջ կանգնում եք այստեղ, ներվայնանում մի լավ, ոմանք ուրախանում, իսկ ոմանք էլ տխրում եւ հեռանում նախագծից, այսօր այդ օրն է, այդ պահը, երբ ես պետք է ասեմ այն մասնակիցների անունը, ովքեր անցնում են հաջորդ փուլ, վերջում երկու մասնակից կմնան վտանգավոր գոտում, կորոշի ժյուրին, թե ոչ կիմանանք մի քիչ ուշ, վերջնական որոշումը, եթե հավասար բաժանվեցին ձայները, կմնա հեռուստադիտողին, հուսով եմ գործը դրան չի հասնի։ Եվ այսպես ես այժմ կասեմ մասնակիցների անուններ, ովքեր անցնում են հաջորդ փուլ։ Մասնակից, ով մի անգամից անցնում է հաջորդ փուլ, հեշտ ու հանգիստ գրում է, պատրաստում է իր ելույթին, առանց նյարդայնանալու, առանց ոչ մի բանի, դա Գևորգ Հարությունյանն է։ Եվս մեկ մասնակից, ով շատ լավ ելույթ ունեցավ ըստ ժյուրիի, արժանացավ դրական գնահատականների, սիրվեց հանդիսատեսի կողմից, բացի այնից, որ սիրված էր, այդ օրն էլ ավելի շատ, նրա անունն է Լենա Ղազարյան։ Օրակը ոնց որ տենց չանում է մարդկանց քանակը և ավելի պետք է ես սկսեմ ազդել ձեր նյարդերի վրա։ Հաջորդ մասնակիցը, ով կանցնի հաջորդ փուլ, արական սեռի ներկայացուցիչ, ինչ ասեմ էլ, ձեզանից մեկը, դե միատ մոտավորապես էլ ինչ է կարծում, ով Կիմ, դու թե Արմենը, Արմենը թե Կիմը, չկա ձեզնից մեկը, որ ասի ես, գորոս չեք ուզում երեղը, բայց ներքուստ եմ, որ ես եմ լինելու այդ մարդը, օքե, չբաժանենք ձեր ընկերությունը, հատ, ինչ խազեր չկաշենք, Կիմ Գրիգորյան։
Հաջորդ մասնակիցը, ով անցնում է 8-րդ գալահամերգ. Ո՞վ է։ Ջա-ջա-ջա-ջա-ջա-ջա։ Տենց ասեց։ Հաջորդ մասնակիցը, ով անցնում է 8-րդ գալահամերգ. Սիրելի Մարիաննա, դա Արմենն է Եդիգարյան։ Եվ այսպես Մարիամ Նաշանոյան, International և տիկին այսյան նրանցից մեկը այժմ կանցնի հաջորդ փուլ, երկուսը կհայտնվեն վտանգավոր գոտում, ով, ինչ ես կարծում Մարիաննա, չո կենտրոնացել եմ քոշուր, զգում ես, ով է ձեզանից անցնելու հաջորդ փուլ, տենց հեշտ հարց եմ տալիս, խնդրում եմ, Մարիաննա, ձերքով կարող ես ցույց տալ, դա ձերքով չէր, ահա, International. International, ինչ եք կարծում դուք։ Եվ տիկին ասե ինչ եք կարծում ով է անցնելու այժմ հաջորդ փուլ։ Չգիտեմ, երևի ես։ Հազիվ, հազիվ մենք լսեցինք նորմալ պատասխան։ Հազիվ լսեցինք նորմալ պատասխան։ Իսկ հաջորդ փուլը անցնում իգական սերի ներկայացուցիչ։ Ով։ Ընտենց մի շտապեք, հա, դուք որոշումներով խնդրում եմ։ Մարիաննա ջան, ինչ ասեմ, ընտենց ա որոշել հեռուստադիտողը, դու ես անցնում հաջորդ փուլ։ Վտանգավոր գոտում այսօր հայտնվեցին International-ը և տիկին Ասյան։ Որոշումը կրկին տալիս ենք այժմ ժուրին, եթե ժուրի ձայները բաժանվեցին երկու հավասար մասերի, որոշումը կկայացնի հեռուստադիտողը։ Ումից սկսենք, խնդրում եմ, ես այդ իրավունքը տալիս եմ ձեզ, հարգաժան ժուրի։ Նայրա Գյուրջինյանից։ Այո, ես իմ ձայնը տալիս եմ տիկին Ասյային, շատ կարճ, կոնկրետ։ Որովհետև տիկին Ասյան իմ համար հրաշք է, տիկին Ասյան իմ համար շատ յուրահատուկ մարդ է, տիկին Ասյան Գերմանիայից կտրել է եկել է ու այդքան ժամանակ տրամադրել է մեր ծրագրին, այդ պատճառներով։ Պատճառները շատ էին, շնորհակալություն։ Հա, եւ ամենակարևոր պատճառը տալիս եմ տիկին Ասյան, որովհետեւ իր երազանքներ երգել Սայատնովա, ես ասեցի մյուս համերգին, այդ ամենակարևոր պատճառն է։ Շնորհակալություն, հուսով ենք երազանքը իրականություն կդառնա։ Գիսան է, խնդրեմ։ Բնականաբար տալիս եմ իմ խմբին։ Անսպասելի որոշում։ Եվ ասեմ, որ իրենք իսկապես վատ ելույթ չեն ունեցել, իմ կարծիքով լավ ելույթ են ունեցել հանցած համերգի ընթացքում և կարծում եմ, որ արժանի են դեռ մնալ նախագծում։ Շատ բարի։ Անցած անգամ վերջին որոշումը կայացրեց Գարիկը, այս անգամ Գարիկ, դու եղիր նախավերջինը, խնդրեմ։ Ես վերջին համերգներին անդադ դաշեշտել եմ և հիմա էլ եմ ասում, որ վերջին 2-3 ելույթներով International-ը ապացուցեց, որ ինքը ունի հնարավորություն աճելու ու ինքը աճում է ու ամեն ելույթը մյուսից արդեն սկսում է տարբերվել։ Բայց ինչքան որ ինձ հուզել է տիկին Ասյան, ոչ մեկ ինձ չի ուզել ես համերգի ընթացքում։ Ես իմ ձայնը տալիս եմ տիկին Ասյան։
Շնորհակալություն, սա Գարիկի որոշումներ, մնաց վերջին որոշումը, Անդրե, խնդրեմ։ Բարդ, ընտրության առաջ ենք իսկապես կանգնած, ինձ համար մեր բոլոր 12 մասնակիցներն էլ արժանի են եղել, որ եկել են հասել են ֆինալ եւ այժմ պայքարում են, ուրախացնում են մեզ իրենց երկերով։ Ես այս ձայն տալուց ուզում եմ ավելի այլ ստրատեգիա օգտագործեմ, եւ քանի որ ես բոլոր գրեթե գալաների այս վտանգավոր գոտում, որտեղ որ իհարկե իմ մասնակիցը չկար, կանգնած, ես իմ ձայնը միշտ տվել եմ Գիսանեպալյանին, եւ մեկ անգամ Diamonds խմբին եմ տվել, առաջին անգամ տվել է Storm խմբին, եւ ամեն անգամ առիթ չի եղել, որ ես տամ իմ ձայնը Նաիրա Գյուրջինյանի խմբից ինչ-որ մեկին, քանի որ նրանց հետ կանգնած են իմ մասնակիցները։ Չէ, իմ որոշումը, ես հեսա կնգնի, թող որ հաջորդ համերգին, թող որ հնչի Սայաթ Նովան, ես իմ ձայնը տալիս եմ Տիկին Ասիային։ Եվ այսպես, ըստ ժյուրիի որոշման, այսօր նախագիծը լքում է International-ը։ Ձեր ծափահարությունները։ Տիկին Ասիային ճանապարհենք։ Խնդրեմ, Տիկին Ասիա, դու կարող ես գնալ։ Փաստորեն գործը ծրարին չհասավ, և այսօր նախագիծը լքում է International խումբը։ International. If you're looking for trouble, you came to the right place. If you're looking for trouble, just look right in my face. I was born standing up and talking back. Trouble.
International! Եվ այսպես անրանց վերջին կատարումներ մրցույթի շրջանակներում, բայց ինչպես ցանկացած նախագիծը լքող մասնակցի, մենք նրանց կտանք իհարկե խոսքի իրավունք, խնդրեմ ժողովուրդ։ Ես ուզում եմ ասեմ մեծ շնորհակալություն Գիսանեին։ Դուք բոլորս մեզ ստեղծեցիք, դուք տվեցիք մեզ այդ իրավունքը, որ մենք հայտնվենք այս բեմում եւ 7 գալահամեր կստեղ երգենք։ Ես շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ այսքան ճանապարհ մենք անցել ենք։ Գիսանե, դուք մեզ համար просто потрясающий пример всего. И женщины, и матери, и продюсера, и просто потрясающего человека, друга. Вы для нас были всем. Спасибо вам огромное за все это. Узумем шхан майтнем шнаракалюцюн болор жюри антамнерин շնորհակալություն ձեզ, եւ որ ամեն համերգին դուք մի բան մեզ ասում ենք, մի բան կարողա պակասեր, մի բան կարողա ավելեր, բայց մենք учитывали это, мы старались делать лучше. Спасибо вам за наставление. Спасибо большое. Մի բան եմ ասեմ. Ես մի շնորհակալություն եմ ուզում եմ խնդրեմ բոլոր հանդիսատեսներին, որ հիմա նայում են, որ մեզ բալետ են անում, կարող եմ քիչ սխալ ասեմ, որ քվեարկում ենք, որ մեզ սիրում եք, որ այսքան մեզ բարի և սիրո խոսքեր եք ասում, շատ-շատ ձեզ շնորհակալ եմ, շատ։ Նրանք ձեզ արից են շնորհակալ։ Շատ-շատ սիրում ենք Գիսանե, շատ։ Ես էլ չեմ ուզում շատ երկնեմ Կարինեի խոսքերը, գիտեք ինչ կան ձեզ սիրում։ Ուզում եմ հատ-հատ ձեզ շնորհակալություն արդեմ Անդրի ջան, երբ ես հիվանդ էի, դուք ինձ ասեցիք, ես ինչ անեմ, որ շուտ լավանամ, մերսի։ Նարյա Գուրջինյան, դուք ինձ տվեցիք սկզբնական դուխը, մերսի, շատ, ու միշտ իմ հետ եք եղել։ Կարիկ ջան, դուք ալ միշտ վիտամին եք մեզ տալիս, ու մենք միշտ շարունակ, ու ճիշտ եք դատել, մերսի, մանր կետեր եք մեզ ասել, որ իսկապես ասեմ, մենք դեռ շատ բան ունենք սովորելու, շատ ենք սովորել, բայց դեռ ունենք ու չենք լքի ձեզ, հաստատ։ Մերսի Շանթին, որ իսկականից ես մայրիկի երգի ժամանակ իմ երազանքը իրականացավ, ես ապրեցի բեմի վրա։ Մերսի, եթե Շանթը չլիներ, ես չէի կարա երբեք։ Մերսի Շանթ։ Համաձայն եմ ֆելոյի հետ, անամատ մայրիկի երգին։ Էլ չեմ ուզում կրկնել ձեր ասածները, ուղղակի կրկին անգամ շնորհակալություն կխնդրեմ մեր բոլոր ֆանատներից, որ մեզ միշտ պատժերշկա են անում։ Ժողովուրդ, մենք դեռ ձեզ կապացուցենք, որ մենք պետք է առաջ գնանք և շատ բան ունենք ձեզ ցույց տալու։ Շնորհակալություն ձեզ, ժողովուրդ, այս ծափարությունները սենց վերցրեք ձեզ հետ։ Բրավո Ինտերնեշնալ, շնորհակալություն ձեզ, ծափարություններ։ Դե ինչ գովազդն ավարտված է, այս ու հետ մրցելու են 6 մասնակից, ես ուղղակի հիշեցնեմ ինչպես պետք է քվեարկել, որպեսզի ձեր սիրած մասնակիցը մնա նախագծում, եւ այսպես բջջային բոլոր օպերատորների բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10:55 կարճամարին նշելով իրենց նախընտրած մասնակցի անունը։ Քաղաքային ցանցի Վիվասելի եւ Բիլայնի բաժանորդները կարող են զանգահարել 09707070 հեռախոսահամարին, ինչպես նաեւ կարող եք այցելել Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջ եւ քվեարկել այնտեղ, դիտել X-Factor-ը online եւ ամենակարևորը հիշեք, որ ցանկացած հեռախոսահամարից ֆիքսվում է ընդամենը 1 ձայն։ Շնորհակալություն։ Եվ այսպես 7-րդ գալահամերգ հնչելու են ռետրո հիթեր, իսկ բեմում այսօր ինչպես հասկացաք կենթանի հնչողությունը լինելու, ես ներկայացնեմ մեր երաժիշտներին, իսկ դուք ծափահարեք։ Եվ այսպես հարվածային գործիքներ Պերճնա Ապետյան, բաս-գիտար Արտուր Մոլիտվին, գիտար Վարդան Գաբոյան, ստեղնաշարային գործիքներ Արմեն Ձամուկաշվիլի,
խմբի ղեկավար եւ դաշնակահար Սամվել Հովանիսյան։ Դե ինչ կարելի է 7-րդ գալա համերգը արդեն օֆիցիալ համարել սկսված եւ առաջինը համերգը կբացի Գարիկի մասնակիցը, խնդրեմ Գարիկ։ Մասնակիցը, ով այժմ դուրս կգա SBM, ձևավորել է իր ճաշակը ռետրո եւ մնայուն երկերի շնորհիվ։ Արմեն Եդիգարյան։ Արմեն Եդիգարյան։
Armen Yedigaryan. Ինչպես նաև շնորհակալություն մեր գեղեցկուհիներին, Մարգարիտային եւ Էլիզային. Շնորհակալություն. Դե ինչ. Առաջին երգը ավարտված է, լսում ենք առաջին կարծիքները եւ այսպես Անդրե. Արմեն, մի բան այն չէր, երկելու հետ ինչ-որ գիտես իմ մոտ տպավորություն էր, որ իսկապես այդպես տպավորություն ստացավ, որ ոչ թե մասնակիցա, որ արդեն 7 գալա համերգ պրոֆեսիոնալ զբաղվում ա վոկալով, այլ ինչ-որ 10 տարեկան ինչ-որ երեխա, որ փորձում ա երգի, սա իսկապես քեզանից չէր, քանի որ այնտեղ կար նոտաներ, որոնք որ դու պիտի երգեիր, բայց գրեթե ողջ երգը ճիշտ նոտա չես երգել, ողջ երգի ընթացքում մի քանի տեղ ընդամենը մի քիչ դու պիտի պահեիր, այդտեղ էլ զգացվեց, այսինքն չգիտեմ, կարող առողջական խնդիր ունես, բայց իսկապես թույլ կատարեցիր, այս ամեն ինչը նաև պակասում էր քո էներգետիկան, որը որ միշտ աչք էր փակում, որ ժյուրին չէր արտահայտում, որ ասեր, օրինակ Արմեն, այստեղ սխալ ա կամ այստեղ ճիշտ ա, այս անգամ էներգետիկան չկար, չգիտեմ, թույլ էր այս անգամ. Շնորհակալություն. Նայիրա Գյուրջինյան. Ես համաձայն եմ, երևի ինձ թվում է, որ գիտես, ժամանակը քիչ էր, որ դու ընկալ էր, չեմ կարող ասել պապուրին, դե միացրել եք երկու երգ, բայց ամենայն դեպս քո ելույթը իմ համար սկսվեց Հեյջուդից. Ուզում եմ ասեմ, որ սկիզբը շատ լավն էր, որովհետև ինքը շատ պլոտն էր սկսելու, շատ համով, բայց ոնց որ երկի կեսից բեդը որ պետք է բարձրանայի նոտաներով, այնտեղ դու ինչ-որ բան կատարվեց քո հետ ու դու սկսեցիր այնտեղից արդեն չերգել, հասկանում ես, ընդհանուր սենց չկար իմ համար սենց ինչ-որ համար, ինչ-որ սենց կտրտված բաներ, կային լավ բաներ, բայց դրա հետ մեկտեղ կար ինչ-որ անհասկանալի մի բան, այդքան։ Շնորհակալություն. Գիստանե Պալյան. Արմեն ջան, այս այն վիճակն է, որ քեզ պետք է շատ հոգեհարազատ լիներ և դու քեզ շատ լավ պետք ես գայր, կարծում եմ, այս ամեն ինչի մեջ, բայց իսկապես հում բան կար, այսինքն տպավորություններ, ոնց որ դու փորձի ժամանակ ես երգում և ունես դեռ մի քանի փորձ մինչև համերգը, չգիտեմ, շատ դժվար գնաց քեզ մոտ, ինձ էլ չհամոզեց ընդհանրապես այդ ինչի մասին, որ Նայրան ասեց, երբ որ բարձրացավ Հեյջուդի մեջ և դու զգացիր չես կարող այդ բարձրանալին տիրապետել և մաքուր երգել, իչար, գիտես ինչ, վոկալային ոչ մի բան ես չտեսա, այսինքն վիճակն էլ էր հում, դու էլ էիր մի տեսակ անվստահ ու կորած, ոնց որ կործ, հա, դու չլինեիր, ոնց որ կործրած լինեիր քեզ, վոկալով էլ չառանձնացար, ինտոնացիոն շատ էին շեղումները, մի խոսքով պարզապես ցավում եմ, որ այսպես ստացվեց, կարծում եմ պիտի լավ ավելի լիներ. Շնորհակալություն. Մինչ Գարիկին ձայնը տալ, իրոք ինչ-որ խնդիրներ կային, թե ընդունում եմ բոլոր կարծիքները, շատ ճիշտ էին ու ես էլ կարծում եմ, որ… Բայց ինչ-որ խնդիրներ կային ձայնի հետ կապված կամ տրամադրության անկում ինչ-որ… Հա, անկում եղավ տրամադրության… Տակավված էր ինտերնեշնալի հետ, դրանից ընկավ քո տրամադրությունը, բայց դու պրոֆեսիոնալ ես դառնում և դա պետք է քո վրա չազդի, չտխրես ամեն դեպքում, Գարիկ… Դե ես շատ բան չունեմ ավելացնելու, ցավում եմ, որ չստացվեց այն ինչը, որ ես ու Արմենն էինք ուզում, որ ստացվեր, բայց մարդ ենք, սխալվելու իրավունք ունենք, բայց ոնց որ ասում են, այդ սխալը թե ինչքան թանկ մեզ վրա կնստի, այդ արդեն կախված չի մեզնից, կախված այն մարդկանցից, ովքեր մինչև այս պահը մեզ հետ են եղել, թե մեզ հետ կմնան, թե չեն մնա, մենք մեկ է բոլորի շնորհակալ ենք, բայց շատ հիմա տենց վատ կարծիքներ հնչեց Արմեն ջան, սուտ որպիսի դու քո սխալը հասկանաս, դրա համար վատերը շեշտվեց, նենց չի, որ խայտառակ եղանք, այդքան վատ չէր, իրոք մի բան կար, որ սրտանց էր անում, այդ շատ էր զգացում, որ սրտանց, ու երևի քո թուլությունը հենց նրա մեջ է, որ
դու շատ ես տարվում, որովհետև շատ ես սիրում, բայց այդ իրականում կարող ես վերածել քո զենքի ու քո ուժի, որ այդքան նվիրված մի բան անես։ Ես քեզ այն ամեն ինչի համար, որ պահը որ ինձ ստիպեց, եւ քո աշխատանքի համար ես մի շաբաթվա մեկը շնորհակալ եմ, ասում եմ ապրես։ Շնորհակալություն սիրելի հեռուստադիտող, հիշեցնում եմ Արմենի համարը, նրա համարն է 01-ը, քվեարկեք նրա օգտին, եթե ցանկանում եք։ Շնորհակալություն քեզ, Արմեն։ Չտխրես։ Լինել լավագույնը, պայքարել լավագույնի համար, սա X Factor հեռուստաշոուի կարգախոսն է, իսկ այժմ կներկայացնի իր մասնակցին Անդրեն, խնդրեմ։ Ուզում ներկայացնել իմ կրակոտ, իմ բեմում ապրող մասնակցին, Մարիաննա Շանոյան։ Մարիաննա Շանոյան Շնորհակալություն, աղջիկներ, եւս մեկ անգամ։ Ապրես, ձայնը դա ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է։ Լսենք կարծիքներ Գիսա Նեպալյան, խնդրեմ։ Ձայնի հետ ամեն ինչ նորմալ է, կարծում եմ, որովհետեւ այս երգը արդեն լսել ենք Մարիաննայի կատարմամբ եւ դրանով իսկ տպավորվել էր նա մեզ մոտ, կոնկրետ ինձ մոտ։ Մարիաննա, ամեն ինչ կարքիներ, ճիշտ է, ես այս ոչի սիրահարը չեմ մեծ, բայց իսկապես սևական այդ ինչ-որ միշտ նշվում է, դա քո մոտ կա, և անկեղծ ասեմ, չզարմացրեցիր փայլուն ելույթով, որովհետև արդեն մի անգամ լսել եմ։
այս երգը, ինչպես փայլուն կատարում ես։ Այդքանը, շնորհակալ եմ։ Մերսի։ Շնորհակալություն, Գարիկ։ Իմ տպավորությունը մեկ է, չգիտեմ հետո ինչ կասեն ժյուրի անդամները, կարող է ավելի պրոֆեսիոնալ տեսակետից ինձ բացատրեն, որ այդպես չի, բայց իմ տպավորությունը որպես հանդիսատես է սպային, որ գոռոցներ էր հիմնականում շատ, որտեղ ներքևները, որտեղ երգը երգին էր նմանվում, այդ ներքևները չէր երգում, իսկ վերևները, որտեղ պետք էր ուղղակի ուժեղ գոռալ, գոռում էր, բայց եթե ես կնմանացնեի դա նոտաների, եթե գոռացի վերջում այդ նոտայով ավարտվեր, բայց համարյա բոլոր գոռացած բաները վերջում գցում էր, դրա համար ինձ այդքան դուր չեկա։ Շնորհակալություն։ Մերսի։ Շնորհակալություն, Նայրա Գյուրջենյան։ Իսկ ինձ դուր եկավ։ Ես հիշում եմ քո այդ ելույթը և հիշում եմ, որ իսկապես շատ տպավորիչ էր և միայն այն փաստը, որ դու երգեցիր Արիետա Ֆրանկլին, իմ համար արդեն խոսում էր քո ճաշակի մասին, և այսօր ես զգում էի, որ դու արդեն ընդելացել ես այդ բեմին, ու անգամ շարժումները այդքան բնական էին քո մոտ ստացում, ուսերով, բան, դու զգում էիր երգը սկզբից մինչև վերջ, մի գուցե մի փոքր համաձայնվեմ Գարիկի հետ, որ վերևի նոտաները, բայց դիապազոնը շատ-շատ մեծ էր ես երգի, և անընդհատ շարժման մեջ այդքան տեքստ, արագությունը, և եթե անգամ այդ վերևի նոտաների վրա ինչ-որ բան կոմոտ փախավ ու կցվեց մի կոմ, ինձ թվում է, որ դա նորմայի մեջ է, ինձ շատ դուր եկավ ելույթը, որտեղ շատ բնական էիր ու ձուլվել ես համ բեմի հետ, համ երգի հետ, համ շարժումները, ամեն ինչ իմ համար լավ է, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Անդրև։ Ես շնորհակալ եմ բոլոր կարծիքների համար, պրոֆեսիոնալ մարդկանց, քանի որ այս երգը Մարիանան թատրոնի փուլում ընդամենը մեկ կուպլետ և կես պրիպև էր երգել, բայց այնքան էր տպավորել ժյուրի անդամներին, որ ուղիղ 3 ժամ մենք այն սենյակում այսպես դիսկուսիայի մեջ քո պատճառով իսկապես 3 ժամ, ու չեմ ասում միայն քո պատճառով, բայց բաներ կար, որ մենք իրար հետ անհամաձայն էինք։ Այսօր ես ուզեցի, որ այս երգը դու լիովի լրիվ երգես, բաներ կա, որոնց հետ շատ համաձայն եմ, դու շատ ես սիրում վերև գնալ, ավելի վերև, քան վերև է, ես դա նկատել եմ քեզ մոտ, որ դու թեման կա, թեման գրված է, կոմպոզիտոր ինքը պարտադիր պիտի տերցա վերև գնա, միշտ ասել եմ անգամ փորձերին Մարիաննա, երբ որ զգում ես, որ ավրագ է դիմացդ, պետք է զգուշ լինել, բայց վիճակը փայլուն էր, ինչպես որ դու ես փայլում քո զգեստով, այդ ամեն ինչը, ինչ որ դու արեցիր վերևներում, ներելի են, քանի որ ես շատ համերգների եմ ներկա եղել նման ջազային, և գրեթե նույն տպավորությունը և նույն էներգետիկան եմ ստացել։ Շնորհակալ եմ նաև Էլիզեն և Մարգարիտային, այն լավագույն մասնակիցներին իմ ջաջ հաուսին, ովքեր որ օգնեցին։ Մի խոսքով, ընդհանուր համերգային գեղեցիկ լայվ խմբով համարը ես շատ-շատ հավանել եմ, ապրես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ Մարիանայի հերթական համարն է 02-ը, քվեարկեք նրա օգտին, շնորհակալություն քեզ Մարիաննա։ Մերսի շատ։ Հնչում են ռետրո հիթեր, շարունակեք մնալ մեզ հետ, Գարիկ ներկայացրու մասնակցիք։ Այո, ես հույսով եմ, որ կմնաք մեզ հետ, քանի որ հիմա երգում է Գևորգ Հարությունյանը։ Գևորգ Հարությունյան։ I remember.
Սունյան եւ իհարկե աղջիկներ Մարգարիտա եւ Էլիզա ձեր ծափարությունները եւ սկսենք լսել կարծիքներ, սկսենք այս անգամ Նայիրա Գյուրջինյանից։ Գևորգը չգիտեմ որտեղ է նայում։ Այո, այո, այո։ Գև, ուզում եմ ասեմ մի բան։ Բրավո։ Որտեվ շատ գրագետ երգիչ ես, շատ կուլտուրան այդքան շատ է քո մեջ, ոչ միայն երգեցողության կուլտուրան, այլ ընդհանրապես ներկուս դու այդքան ճիշտ մարդ ես ու այդքան բարի ու այդքան ամեն ինչ քո մոտ, չգիտեմ, ճիշտ է, եւ այսօրվա ելույթը ուղղակի, չգիտեմ, ես կլսեմ, ես խոսում եմ կոնկրետ քո մասին, քո երգեցողության մասին, իմ համար անթերի էր, չգիտեմ եթերից ոնց կլինի հիմա այդ պահին, այս վարկյանին, շատ ճիշտ ընտրված երգեր, ուղղակի ես մի հատ խնդրանք ունեմ, մի օր դու իմ համար կպատրաստես այդ երգը, նույն երգը, մի երկու տոն ներքև, ուղղակի սենյակում իմ համար կերգես բարիվայթի ձայնով, որտեվ ես գիտեմ, որ դու դա էլ ունես, ուղղակի դեռ մենք դա չենք լսել, իսկ ես ուզում եմ լսել։ Անպայման, ես խոստանում եմ։ Այդքան։ Այսինքն տենց։ Եվ, եվ։ Դա, դա, դա։ Մի հատ մի կտոր երգ էլի, մի երկու տոն ներքև։ No woman. Դա, դա, ինչի։ No woman, no cry. Woo! Yeah, babe. No woman, no cry. It's all about you. It's to my Erika. Դա, կալցո։ Թող դա առանձին լինի, իրոք որ։ Ես շատ հավանեցի Գևորգի այդ lazy style-ը, որովհետև այդ սկիզբը իսկապես շատ հավես էր։ Երևի թե Գարիկի մասնակիցներից երեքիցդ ամենաշատը բոլոր անցած 6 համերգներին, ոչ բոլոր համերգներին, բայց ինչ-որ թերություններ էի միշտ նշում, բայց եթե անգամ Նայիրա Գյուրջինյանը չնշեր, դա ես որոշել եմ, որ այսօր իսկապես մի փոքր ասեմ Գևորգի մարդ որակի մասին, որ շատ, չափից շատ դաստիրակված ես։ Ցավոք սրտի ունեինք մասնակիցներ,
ովքեր որ մոռանում են, որ երկար ճանապարհ ենք անցել իրար հետ, երբ որ ասվում էր մի ուղություն, որովհետև այստեղ մենք նստած ենք, այս մեր գործն է, և ես 18 տարի, Նայրա Գյուրջինյանը չգիտեմ քանի տարի, Գիսանեն, Գարիկ, ամեն մեկս զբաղվել ենք այս գործով երկար տարիներ, և երբ տարիները չնշեմ, երբ որ ասում ենք մի բան, կարող է այդ մասնակիցը անցներ կողքովս, ես չբարևեր, բայց քո մարդ որակ իսկապես ես շատ-շատ եմ գնահատում ու սիրում, և այդ ամեն ինչը բեմում երևում է։ Ապրես այսօրվա ելույթը հրաշալի էր։ Շնորհակալ։ Գիսան Եպալյան։ Բարդ էր պատկերացնել մինչև ելույթը Գևորգին, Բոբ Մարլի այս երգի կատարման մեջ, ինձ համար բարդ էր։ Եվ երբ սկսեցիր, կա այդպիսի ուղղություն ռոմանտիկ ռեգի։ Արդեն կա։ Արդեն կա, կարծում եմ։ Որովհետև սկզբում թվաց, որ դու կապ չունես ընդհանրապես նրա հետ, ինչ որ կատարվում է, բայց հետո ապացուցեցիր, որ կապ ունես ու որ կարելի այդպիսի ուղղություն էլ ստեղծել։ Այսինքն, վերջում համոզեցիր, որ կարող է և այս երգը այսպես հնչել։ Ապրես, շնորհավորում եմ։ Շնորհակալ։ Գարիկ։ Սկզում, երբ որ ես երգը փորձում էինք, ես Գևորին անպայման շեշտեցի, որ ես երգը պետք է ինքը մի քիչ անջատված երգի, բայց ասեցի, որ այն ինչ կերպով որ անջատվում են ռեգի երգողները, դրա վրա հույս չդնես ընդհանրապես, սա ուղղակի դերասանական անջատվածություն պետք է լինի, պետք է խաղաս անջատվածություն, և լավ է, որ նկատել են, ուրեմն շատ լավ ես այդ արել, իսկ երբ որ բեմից երգիդ գումարում են նաև դաստիարակության տարեր, հա, ես ամեն ինչով ինձ թվում է կրկնակի հիմա կհպարտանան և կուրախանան քո ծնողները, դրա համար իրանց էլ ենք շնորհակալ, քեզ էլ ենք շնորհակալ։ Եվ շատ հաճելի է կողքից լսել, որ նաև մի քիչ էլ ես եմ ուրախանում, որ իմ մասնակցին այդպիսի գովասանքներ են ասում։ Շնորհակալություն, Գևորգ, լավ էր ապրես։ Շնորհակալություն, դե ինչ սիրելի հեռուստադիտող, եթե ցանկանում եք քվեարկել Գևորգ Հարությունյանի օգտին, ասեմ, որ նրա հերթական համարն է 03-ը։ Շնորհակալություն քեզ։ Շնորհակալություն։ Ապրես, կարող ես գնալ։ Մեր շոուն շարունակվում է, և այժմ իր մասնակցին կներկայացնի Նայրա Գյուրջինյանը։ Ես ուզում եմ բեմ հրավիրեմ Ասիա Բողոսյանին։ Ասիա Բողոսյան։ So they are around.
Ever since the night we've been together, lovers as the night, in love forever, it turned out so right. Strangers in the Այսա Պողոսյան, ես Աթորը մի փոքր առաջ բերեմ ու դուք նստեք։ Այստեղ, խնդրեմ, նստեք, կանգնում եք, ես նստեմ։ Օքեյ, Անդրե, խնդրեմ։ Այսօր Տիկինասյան իր ամպլուայի մեջ էր, այս երգը, չգիտեմ, ձեր շուրթերից էլ ավելի նոստալգիա բերեց ինձ մոտ։ Վստահ եմ, որ թե իմ տատիկի և թե իր ընկերուհիների և թե շատ-շատ տարիքով հուսահատ եղած մարդկանց, ասել եմ և ևս մեկ անգամ ուզում եմ կրկնել, դուք տալիս եք ուժ, դուք տալիս եք այն ուժը, որ ամեն ինչ չի, երբ որ մեծանում ես, չի գնում, այսինքն դու կարող ես կանգուն լինել, դու կարող ես անել այդ քայլերը և Եապացույց այդ ամեն ինչին, դուք այսօր մեր նախագծում եք ինչքան էլ, որ արդեն լինեն տարաձայնություններ, քանի որ բոլոր 12 մասնակիցները ունեն իրենց քվեարկող թիմերը, ունեն իրենց երկրպագուներին, ասինքն մեկը մյուսի հետ միշտ էլ չի համաձայնվելու, բայց այն փաստը, որ ձեզ շատ են սիրում, դա ես վստահ եմ և դուք էլ ապացուցում եք ամեն անգամ, որ գալիս պատմում եք, թե փողոցում ինչքան են ձեզ մոտենում։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Հիսա Նեպալյան։ Չեմ կարող ասել Տիկինասյա, որ փայլուն ելույթ էր, բայց դուք ռեաբիլիտացրեցիք ձեզ, այսինքն անցած անգամվա ելույթի հետ ուղղակի համեմատելի չէ այս ելույթը, որովհետև մեզ ծանոթ Տիկինասյան էր իր շատ գեղեցիկ, զուլալ ձայնով, ճիշտ է, մի փոքր ռիթմիկ գիտենք այդ խնդիրները, բայց դա մի կոմ թողած։ Ես ուզում եմ պարզապես ասել, որ կուզենայի, որպեսի ձեր երկրպագուները ավելի ակտիվ քվեարկեին ձեզ համար, որովհետև երկրորդ անգամ շարունակ, արդեն երկրորդ անգամ եք հայտնվում վտանգավոր գոտում, և կարծում եմ, որ այդ ամենի վերջը պետք է դրվի հաջորդ համերգին, երբ դուք վերջապես կերգեք Սայատնովան։ Շնորհավորում եմ ձեզ։ Մերսի։ Գարիկ։ Տիկինասյա ջան, անկեղծ ասած մի քիչ լարվածություն է զգում։ Հիմնականում, երբ որ դուք երգում եք, մենք բոլորս հանգստանում ենք այդ ընթացքում, այսինքն ձեզ մի հատ միշտ հանգստություն է գալիս, որ այս արդեն երկրորդ համերգին է պակասում է հենց կոնկրետ ինձ, եւ մի քիչ լարվածություն է գալիս, մի քիչ, չգիտեմ, կարող է տեմպերն է հիմա շատ ավելի արագացել, կարող է մի քիչ շատ աշխատանքը, բայց ամեն դեպքում կա մի քիչ այդ հանգստությունը, որ դուք միշտ ունեք ու փոխանցում եք, մի քիչ կորել է։ Տիկինասյա, ամեն դեպքում համարում եմ, որ երգեր կան ու երգի տեսակ կա, որ ձեր մեջ արդեն արմատացել է տարիների ընթացքում, և դու դա կրել եք մինչև այսօր, երբ որ այդ թեմայից մի քիչ շեղվում եք, արդեն ձեզ համար էլ, երբ որ նորություն է լինում, այդ հասկանալի լարվածությունը, որ ուրիշ մասնակիցներ կարողանում են մի քիչ թաքցնել, դուք չեք թաքցնում, տալիս եք։ Դրա համար մյուս համերգի Սայատնովան, որ խոստացել եք, դա ինձ թվում է լինելու է այն ինչին, որ դուք քայլելով այսպես գալիս եք, և դա ձերն է, ձեր արմատներն են, մեր արմատներն են, այդ ինձ թվում է կփայլեք մի ուրիշ տիպի։ Շնորհակալություն ամեն ինչի համար, որ այսօր։ Շնորհակալում, անպայման։ Եվ Նայրա Գրուզինյան։ Ես շատ շնորհակալ եմ իմ կոլեգաներից, որ իրանք հնարավորություն տվեցին Տիկինասյային, որ ինքը մյուս համերգին կատարի իր երազած երգը, Սայատնովայի մասին է խոսքը գնում։ Եվ շատ շնորհակալ եմ Տիկինասյա, որ այս անգամ դուք համաձայնվեցիք երգել Ֆրենկ Սինատրա։ Ես Գարիկի հետ համաձայն եմ, որտեղ դուք մի փոքր անհանգիստ եք, որտեղ փորձերին դուք լրիվ ուրիշ ձև եք երգում, այդ անհանգիստը երևի անհանգիստ վիճակը եկավ հենց դրանից, որ դուք էլի գտնվեցիք վտանգավոր գոտում, երևի հենց այդ
փաստը, որ բերեց այդ անհանգիստ ձեր վիճակին։ Բայց ինչ վերաբերվում է ձեր վոկալին եւ այլն, ամեն ինչ, չգիտեմ, ինձ ամեն ինչ դուր եկավ, ես ձեզ շնորհավորում եմ եւ մենք աշխատենք միջև մյուս համերգը ավելի լավ, ավելի երանդով ու կներկայանանք, ինձ թվում է շատ լավ։ Անչափ շնորհակալ եմ բոլորիս, անչափ շնորհակալ։ Դե ինչ, բոլոր խոսքերն ասված են, ես հիշեցնեմ, որ Տիկ Կինասյայի հերթական համարն է 04-ը, քվեարկեք, եթե ուզում եք, որպեսզի նա Երկի Սայատնովա խաղի մեջ, ոչ թե խաղից դուրս։ Շնորհակալություն ձեզ, Տիկ Կինասյա։ Յոթերորդ գալահամերգը շարունակվում է եւ իր մասնակցին է ներկայացնում Գարիկը։ Եվ ես ունեմ եւս մեկ մասնակից, որ պետք է ներկայացնեմ։ Ո՞վ է դա, ո՞վ է դա։ Կիմ Գրիգորյան։ Կիմ Գրիգորյան։ Իմ Գրիգորյան։ Can't help falling in love. Դե, սկսենք լսել կարծիքներ։ Նայրը Լորիկով, նա ես գիտեմ, որ դուք այս երգը շատ եք սիրում, խնդրեմ։ Ես սիրում եմ այս երգը, ես սիրում եմ Կիմին։ Եվ ինձ թվում է, որ ինչ-որ մի բան սխալ եղավ, կոծնվելուց, որտև դու
Պետք է երիցնվեր մի 70 տարի առաջ, որտև, չգիտեմ, այդ ռոմանտիկան, որը դու այսօր փոխանցեցիր, այսօր չէ, չկա սենց բան, չկան այդպիսի տղաներ, որոնք կարող այս սենց երգեն, ոնց որ դու ես երգում. Ես չեմ ուզում ասեմ այդ տրիվիալնի խոսքերը, ջանս փշաքաղվեց եւ այլն, բայց դու այսօր ինչքան զենք ունեիր, դու օգտագործեցիր ձայնիդ բոլոր գույները, ինչքան դու ունես քո տեմբրի, բոլոր գույները, այդ պալիտրան այդքան մեծ էր այսօր, որ ես չգիտեմ, ես ուղղակի կարամ ասեմ, Կիմ, բրավո, եւ շնորհակալ եմ, որ Գարիկը քեզ տվեց հենց այս երգը. Բրավո. Ես էլ եմ շնորհակալ. Բայց այդ ֆորմատի մեջ է, ես շնորհակալ եմ. Նայր լրիկովնա. Գիսանեմ. Մի տեսակ քեզանից չի գար, գիտես ինչ հիշեցի, այն դեմոդե, դեմոդեները, որ ասում էիր, դեմոդե, դեմոդե, դեմոդեները ավետները, այդ ավետները, ես համաձայնվում էի, բայց ես չէի ասում, հիմա որ չի ասում, չեմ համաձայնվում. Ես ուզեցի հիշացնել այդ դեմոդեները, կարողա դու չիմանաս, իհարկե ինչի մասին է խոսքը. Ես կուզենայի ամեն դեպքում Կիմին պարզապես ցանկություն տեսնել այն ժամանակվա հագուստով և հայկական Elvis վիճակով։ Ունենք պատկերացում ինչ հետաքրքիր կլիներ, Կիմը լիներ Elvis-ի շորերով, դե ինքը հայկական դեմքով, բայց մնացածը Elvis կլիներ, շատ հետաքրքիր ու կրեատիվ կլիներ, շատ ծիծաղալու կլիներ։ Չէ, ես ասում եմ, որ կարելի էր փորձել, համենայն դեպս Կիմ վերջապես շատ մաքուր ու գեղեցիկ ֆալցետ էր, որ վերջում դու երգեցիր այդ երեք նոտան և իսկապես շատ գեղեցիկ էր, որտև միշտ խոսում ենք քո ֆալցետների մաքուր չլինելուց կամ չլինելուց, ընդհանրապես եւ այլն, դա իսկապես գեղեցիկ էր, բայց ինչ-որ մի բան կուզենայի, որպեսզի ավելի լավ լիներ, չգիտեմ, չեմ կարող բացատրել, ինչ-որ ընդհանուր համարի մեջ ավելի բնական կամ ավելի, չգիտեմ, այսքան է։ Շնորհակալ եմ։ Թույլ տուր ինձ Կիմ հարցնել Անդրեին, ինչ կարծիքի է նա քո երգի մասին, խնդրեմ Անդրե։ Կիմ, արդեն երգել ես, կարաս իսկապես հանգիստ ձեռները տասվես բաց թողես ու լուրջ եմ ասում, այդ համերգային վիճակից դուրս գաս, որովհետև մի լարի իզուր տեղը քեզ, արդեն երգել ես, արդեն կարծիքների 50%-ը հնչեց, ես ուզում եմ չկրկնել այն, ինչ որ արդեն ասեցին, ինձ համար մի բան ծանր երգեցողություն կար, ոչ թե ոճը ծանր է, պետք է ծանր երգել, այլ ինչ որ ծանր բան կար կուպլետում, ծանրություն կար, եւ մելիզմները, որոնք որ դու անում էիր, քեզ ինտոնացիայից մի փոքր գցում էր, եւ հա, այդ մելիզմները իսկապես կապ չունեին այս երգի հետ, Արամն էլ է քեզ նման կան։ Սպասենք շուտով վիտամինում Կիմ Գրիգորյանի պարոդիան Արամից, այսքանը, կուզենայի, որ այդ ծանրությունը չլներ, դա կարող է ինչ-որ լարվածություն է քո մոտ եղել, երկի հետ կապված, չգիտեմ ինչի հետ կապված, այ հիմա գոնե մի լարվի, ամեն ինչ լավ է, հաջորդ համերգին կուղես, վերջ։ Շնորհակալ եմ։ Հիսում եմ, որ դու հարկաս քո առօրյա շորերը ամեն ինչ կփոխվի, շորերից ամեն։ Ես ուզեմ ասեմ, որ Կիմը առօրյայում սենց է հագնվում, Արամ ջան, հենց որ միշտ ինքը սալիդնի ճիշտ գեղեցիկ ճաշակով, լավ, ամեն ինչը մի կողմ, ես այս պահին երևի ավելի շատ կհամաձայնվեմ Նայրա Գյուրջինյանի ասացի հետ, որտեղ ինքս զգալով ավելի շատ մոտ էի Նայրա Գյուրջինյանի զգացածին, երբ որ Կիմը երգեց, Գիսանե Պալյանի ասացի հետ կապված, որ նա ասաց, որ ինչ որ մի բան ուզում էր, բայց չգիտեր ինչ, դա արի դիտարկենք ոչ թե դիտողություն, այլ որպես ցանկություն, ուրախանանք, որ մարդիկ կան, որ ավելի շատ բան են ուզում, որ դու տաս, իսկ ինչ վերաբերում է Elvis-ի դեմքի, քո հայկական դեմքը, բայց Elvis-ի մնացածը, ես ասեմ, որ մենք Elvis-ի մնացածից տեղյակ չենք ընդհանրապես, դրա համար չենք խորացել, ելույթը շատ լավն էր, Կիմ, շատ, իրոք, այն ոնց որ պետք է լիներ, տենց էր, շատ ճիշտ էր ամեն ինչ, շնորհավորում եմ, ապրես։ Շատ շնորհակալ եմ բոլորից։
Շնորհակալություն, դե ինչ էլ հեռուստադիտող, եթե դուք ցանկանում եք քվեարկել Կիմի օգտին, ասեմ, որ նրա հերթական համարն է 05-ը. Ռետրո թեմայով 7-րդ մրցութային գալահամերգը շարունակվում է եւ այս պահին վերջին կատարումը, վերջին մասնակիցը, որին կներկայացնի Անդրեն։ Ես ուզում եմ ներկայացնել Լենա Ղազարյանին, որը իր երգով մեզ կտեղափոխի դեպի ամառ, summer time. Լենա Ղազարյան. Սեր կարծիքները վերջին Նայրա Գյուրջինյան։ Լեն։ Նենց լարված է, գիտես չէ, շունչս այն օր գալիս է տեղը, որովհետև ինձ ժոստք էս կարգո երկեցողության մեջ այսօր, սենց դու пришёл, увидел, победил, դու այսօր որոշեցիր սենց գազբեմ։ Շատ վստահ, շատ գեղեցիկ ֆալցետներով, շատ, չգիտեմ, ամեն ինչ լավն էր, ամեն ինչ։ Կա երկու հատ պուճուրիկ նկատողություն, ես քեզ հետո կասեմ, ուղղակի մեր դոնամի ձևիչքը մի։ Եղավ, շատ լավ ելույթ է, ես շնորհավորում եմ քեզ, որովհետև իսկապես այս ելույթը տարբերվեց քո մնացած ելույթներից, գիտես ինչով, որովհետև կար դինամիկա։ Ես քո մեջ էլ էի զգում այդ դինամիկան, ձայնիդ մեջ էլ, ու ես զգում եմ, որ դու սենց ինչ-որ ժոստքստ կա, որը ինձ կոնկրետ շատ դուր եկավ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Գարիկ։ Ինչ որ ասեց Նայրա Գյուրջինյանը, շատ ճիշտ եմ համարում, բայց ես այդ կվերագրեմ երգի երկրորդ մասին, որովհետև ես ինչը նկատեց, երկրորդ մասում ես էլ նկատեցի, բայց ոչ առաջին մասում։ Առաջին մասում քիչ
ինչ-որ բաներ եղավ, ասենց անհասկանալի, երևի այդ էր, որ ձեր աղջիկների մեջ պետք է մնար, բայց ես էլ էի նկատել, անհասկանալի բաներ եղավ, դու շատ ավելի ուժեղ ես, դու կարող ես դա անել, ասում դրա համար նշում եմ, որովհետև որ իմանա դու հետ ես անում, կասես դե լավ էլի նույն բանը արած, չէ, դու կարող ես դա անել, դու ավելի մաքուր կարող ես երգել, այն մնացածի համար շատ բարդ ու սիրուն բաներ արեցիր, երկի այս տարբերակը լսում եմ քեզնով, ու դուրս եկա, ապրես։ Հնարավորություն, Գիսանե։ Երբ խոսում ենք դրա մասին, որ կարելի է լենային այլ վիճակի մեջ դիտարկել, Անդրեն համաձայն չէր կտրականապես, բայց սա նոր վիճակ էր, Անդրե, ասեմ քեզ։ Չէ, ռետրոյի մասին չի խոսքը, սա ուրիշ վիճակ էր, եւ այստեղ նույնպես Լենան փայլեց, այսինքն կարող եք շարունակել ձեր փնտրտուկները։ Լենա ջան, այս երգը սա օպերային արիա է, եթե դու գիտես, եւ սա օրորոցային է, ուզում քեզ ասել։ Միգուցե այդ պատճառով այդ կոպտությունը ես կուզենայի, որպեսզի չլիներ, զարգացում լիներ եւ շատ գեղեցիկ, ինչպես դու արեցիր, բայց եթե իմանայիր, որ սա օրորոցային է, միգուցե ուրիշ ձևով երգեիր։ Եվ մի փոքր նկատողություն, պարզապես, քանի որ շատ հայտնի երգ է եւ խոսքերը շատ հայտնի են բոլորին, կուզենայի, որպեսզի խոսքերը ավելի ճիշտ լինեին, որովհետեւ ուղղակի ականջս ծակեց մի քանի վրիպումներ։ Մնացած հարցերում տեխնիկապես շատ իսկապես բարթագույն բաներ արեցիր եւ շատ գեղեցիկ, ինչպես միշտ դու կարող ես տեխնիկապես փայլել։ Ապրեք, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Անդրե։ Բոլոր դիտողությունները ճիշտ տեղին էին։ Ես ուզում եմ ասել, քանի որ նա երեխա է, դրա համար օրորոցային դժվար է իսպանյան երգի, ինքը գիտի, որ օրորոցային է, մենք փորձերին դրա մասին խոսացել ենք, այդ իսկ պատճառով մենք սկիզբը որոշեցինք, որ ստանդարտ Ella Fitzgerald-ի, այսինքն կուպլետը թողնենք եւ պրիպևի կեսը, որից հետո, քանի որ Լենան այն մասնակիցն է, որը որ գրեթե բոլոր կոմպոզիտորների ստեղծագործությունները իրենով է անում այն առումով, որ սկսում է իր ձեռագիրը ցույց տալ երկերի մեջ, իմպրովիզացիաներ անել, այս երգում ես թույլ տվեցի նրան, որ թույլ տվեցի, ջազ պրեդուսматриվի դա, ջազ մեջ մենք իրավունք ունենք բարի ավելի ազատ լինի եւ անի այն, ինչ որ ինքն է ուզում, զգում, սիրում եւ իսկապես արեց իր ամեն ինչ շատ փայլուն, շատ ուրախ եմ, որ Գիսանեն եւ իմ գոհեգաները նկատեցին քո այդ դրայվը, մի խոսքով ռիթմով առաջ դեպի լավ տեղեր։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն ցել հերոստատիտով, հիշեցնում եմ Լենայի համարը հերթական 06։ 06 համարին քվեարկեք, եթե ուզում եք, որպեսզի նա հայտնվի հաջորդ փուլում։ Շնորհակալություն քեզ, Լենա, ազատ ես։ Մինչ քվեարկությունը սկսել է ձեզ համար սիրելի հեռուստադիտող անակնկալ, սակայն պարային, ողջունեք օրերս բարձր, կարող ես 3 նախագծի հաղթողներ՝ Հովհանես Սարգսյան եւ Արմինա Խաչատրյան, հատուկ ձեզ համար։
Հովհանես Սարգսյան եւ Ամինա Խաչատրյան, չեմպիոններ, բալիս է կարող ես երեք նախագծի։ Բրավո։ Ժողովուրդ, մի եւ գնալ է, ես ուղղակի ձեզ փոխանցեմ խոսափողը որպես չեմպիոններ, էլի, մեր մասնակիցներին ինչ բարեմաղթանքներ, ինչ որ ցանկություններ, ոնց անեն, որ գրեն բոլորը։ Նախ եւ առաջ կուզեմ նշել, որ շանթում տաղավարները բարի թե կարող ես եւ X Factor-ի բաժանվում են ընդամենը 1 պատով, բայց այդ 1 պատը չի խանգարել, որ մենք ընկերանանք X Factor-ի մասնակիցների հետ։ Այնպես որ խոսում ենք մեր ընկերների մասին, եւ մեր ընկերների նախ եւ առաջ կուզենամ մաղթել, որ այն ճանապարհը, որ սկսել են, այդ ճանապարհում քայլելուց ամեն վարկյանի համար շատ ուրشادիր եւ մաքսիմալիստորեն մոտենան, որտեղ անում են մի բան, որը գնում է արդեն արխիվ։ Եվ այդ ճանապարհում ինչ էլ որ անեն, հիմք է հանդիսանալու իրենց հզոր ապագայի համար։ Եվ իրոք բոլորը շատ լավն են, բոլորը մեր ընկերներն են, իրանք էլ ընկերներ են, գիտենք, բայց կուզենամ մաղթել, որ ոչ մեկը չմասնակցի մրցույթին, կարևորը մասնակցությունն է սկզբունքով, որովհետև հաղթանակի ձգտումը իրենց օգնելու է ավելի զարգանալ եւ աճել։ Սակայն այդ ճանապարհին կմաղթեմ, որպեսզի չկորցնեն մարդկային արժեքները։ Շնորհակալություն։ Այսքանից հետո ինձում է արժեր մի բաժակ խմել։ Ծափարություններ մեր չեմպիոններին, շնորհակալություն ձեզ։ X Factor-ը 7-րդ գալա համերգը մոտեցավ իր ավարտին։ Դուք եք որոշելու սիրելի հեռուստադիտող, թե ով է մնալու նախագծում։ Դրա համար ես եւս մեկ անգամ կհիշեցնեմ քվեարկության կարգը։ Բջջային բոլոր օպերատորների բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 1055 կարճ համարին, նշելով իրենց նախանցած մասնակցի համարը։ Քաղաքային թվայնացված ցանցի Beeline եւ Vivacell բաժանորդները կարող են զանգարել 09707070 հեռախոսահամարին, կարող եք այցելել Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջ, որն է www.shanttv.com, այնտեղ քվեարկել, ինչպես նաեւ նայել online X Factor հեռուստաշոուն, բերնել ձեր սիրած երգերը մեր մասնակիցների կատարմամբ, եւ ամենակարևորը, հիշեք, ցանկացած հեռախոսահամարից ֆիքսվում է ընդամենը 1 քվե։ Այսինքն երկար տեքստեր։ Իսկ մինչ մեր մասնակիցները կգան բեմ, եկեք վերհիշենք նրանց կատարումները։ Was true.
Երևակայությունը նկարում է, բնավորությունը համեմատում, ճաշակը ընտրում, իսկ տաղանդը կատարում։ Սիրելի հեռուստադիտող, այսօրվա գալահամերգը մոտեցավ իր դրամաբանական ավարտին, կհանդիպենք հաջորդ կիրակի, իսկ քվեարկությունը սկսված է, գնացինք, հաջողություն։Հասանելի տարբերակով ներդրեք ձեր դրամական միջոցներն Անելիք բանկում և ստացեք տարեկան մինչև 12.5% տոկոսադրույքով կայուն եկամուտ։ Ինչպես նաև ներդրված գրեթե ամբողջ գումարի չափով ստացեք վարկային գից, ընդամենը սկսած 2.8% ավել տոկոսադրույք։